մարդիկ ինչի պիտի տենց մտածեն, որ ինձ տենց շատ են ասում, ես այն մարդկանցից եմ, որ ձեզ չեմ քննադատում, այսինքն տենց սաղդ քննադատեք, հա, տենց մի երկու հոգի էլ մեջ եկան, որ չեն քննադատում, տենց փուչուններով քննադատում են սրբերը, ինչով է տարբերվում իմ կյանքը ձեր կյանքից, ես էլ կարամ ձերը էլ մարդ մնաց չքննադատեք, կյանքիս մեջ ոչ մեկի չեմ քննադատում, ինձ թույլ չեմ տալիս, որովհետև ես գիտեմ, որ յուրաքանչյուր մարդ ապրում է իր կյանքով, ով եմ ես, որ ձեզ ինչ-որ մեկին անուն կպցնեմ, ով եմ ես, ես չունեմ այդ իրավունքը, ես այդ իրավունքը ինձ չեմ տալիս, դա ինձ տրված չի, ես մաքսիմում կարամ ձեզ սիրեմ, կամ լինեմ ախր, ախր, ինչ խոսք, այս անձնավորությունը կարող է ուղակի ուզում էր ինձ հետ շփվել, շատերն են ուզում ինձ հետ շփվեն, իհարկե ինձ համար դա շատ հաճելի է, բայց խնդրում եմ էլի երեխեք ջան, ինձ մի ասեք, ո ձեր մասին ճիշտ է, ես շատ բաներ եմ լսել, բայց ես նման բաների չեմ հավատում, ես իմ կարծիքը ունեմ, ես շնորհակալ եմ, որ դուք ունեք ձեր կարծիքը, բայց մի կիսվեք ինձ հետ նեգատիվ մարդկանց մասին ինֆորմացիա ինձ մի տվեք, ու ընդհանրապես Անիտայի վիդեոները ինձ հերիքա ուղարկեք ու ասեք, այս աղջիկը ինչեր է խոսում քո մասին, հիմա աղջիկը խոսում է, ինչ անեմ, ես այդ աղջկան կյանքից մեջ չեմ տեսել, չգիտեմ, ինչ ա ուզում ինքը, լավ, սենց հարցը ուղեմ, հեճեղել ա ձեր կյանքում մի մարդ, ում դուք կյանքներիդ մեջ չեք տեսել, չեք ճանաչում, չգիտեք այդ մարդու գոյության մասին, բայց ինքը ձեր մասին ինչ ասես չի խոսում, ու ինքեն սահա խոսում, որ ինքը ինձ ճանաչում ա, որ ինքը տեսել ա, մոմա բռն է, ականատես ա եղե, այսինքն ինքը իմ մասին շատ լավ տեղյակ ա, ինքը տեսել ա, բայց ես այդ մարդու ճանաչում, եղել ա ձեր կյանքում տենց մարդ, երանի ձեզ, որ չի եղել, իմ կյանքում այդպիսի մարդիկ շատ շատ կան, շատ, որ ինձ չեն տեսել, բայց լեգենդներ են պատմում իմ մասին, go ahead, շարունակեք, երևի դրանից ձեզ լավ եք զգում, ծամ սա կլինի պատասխան ձեզ սիրելի հետևորդներ և չհետևորդներ, ովքեր ինձ հազարավոր նամակներ են ուղարկում, Անիտայի վիդյոն են ինձ ուղարկում և հարցնում են այս աղջիկը ինչ ա ուզում քեզանից, սա է ձեզ իմ պատասխանը, ես նրան չեմ ճանաչում, ես նրան կյանքիս մեջ չեմ տեսել, բնականաբար ինքն էլ ինձ չի տեսել, թե այդ լեգենդները ինքը որտեղից ա վերցրել, ես չգիտեմ, երեխեք ջան, իրան հարցրեք, ինքը ձեզ կասի, այն ինչ որ ինքը խոսում ա ինքին, միանշանակ դա ընդամենը իր կարծիքն ա, ու թյուր կարծիք, չգիտեմ որտեղից ա վերցրել, մարդ ինձ չի ճանաչում, հասկանում եք, ինքը ինձ չի տեսե, այսինքն ինքը սրա նրա բամբասանքն ա լսե, ու եվ դա տենց մի հատ վիդյո, իսկ ես բամբասանքներով ապրող աղջիկ չեմ էլի, մի բան էլ ասեմ Անիտայի վերաբերյալ, ու ես թեման փակած ա, ինձ էլ չհարցնեք իր մասին, եթե այդ աղջիկը ինչ-որ բան ունի ինձ ասելու, ինքը ինչ-որ մի իմ քայլը իրան դուր չի եկել, իմ արարքը, հա, չի հավանել, ինքը ինձ կարար գրեր կամ զանգեր ու իր կարծիքը ասեր, ես նորմալ իրան կպատասխանեի, որը որից հետո ա, բայց նման վիդեոներ նկարելու, գցելու, այդ տակի այդ մարդկանց գրած այդ կոմենտները, որ մտոմ ես այդ աղջկա երազմի մեջ եմ, ախր ես ոնց կարամ պատերազմի մեջ լինեմ, էլի ես էլ չեմ ուզում պատերազմներ, ես լիչեսնա, վ պրինցիպի եթե հիմա ինքին զանգի, ես չեմ վերցնի հեռախոսը, նոր Անդրեին ասում ա, ռուսները մի հատ լավ խոսք ունեն, սաբակը լայ էդ կարավան իդիոտ, ուզում եմ պատկերացնեմ էլի, յանիկ թող հաչան, բայց անապատում պատկերացնում եմ ուղի ու շունը հաչում ա, ինչ ա նշանակում, այսինքն ուղտերը շանը չեն լսում, մենակ օչխարներն են լսում շանը, եթե տենց ա, ուրեմն ով որ լսում ա Անիտային ու հավատում Անիտային, ես ընդհանրապես խաղաղության կողմնակից եմ, ես միշտ սիրում եմ, իմ խաղաղություն եմ տալու, ասենք մի հատ էլ ուզում եք, մի հատ էլ ես մի թշին խփել, միանես, չչարանանք, չթշ, ինչպես ինքը կա։
բլոգում կամ Instagram-յան ինչ-որ մի էջում տեղադրում են իմ վիդեոները կամ իմ լուսանկարները, անմիջապես արձագանքում եք և տեղեկացնում եք ինձ։ Շնորհակալ եմ իմ յուրաքանչյուր հետևորդներին։ Ուզում եմ խոսեմ 3 գիշերվանից ինձ ուղարկված վիդեոյի մասին, որը որ շպրոտիկը կրկին անդրադարձել է այն իրավիճակին, որը եղել էր 1 ամիս առաջ։ Ինչպես բոլորիս քաչ հայտնի է, ես արդեն թեման վաղուց փակել էի և այդ թեման ընդհանրապես չէի բացել։ Ու քանի որ 3 շպրոտը պատասխանում էր իր հետևորդներին, իր զիբիլ բերանը բացելով իմ սուրբ անուն էր տալիս, ուստի ես չեմ սիրում պարքի տակ մնալ և որոշեցի նորից պորտադրում և շպրոտին պատասխան տալ։ Ես առհասարակ կյանքում ոչինչ չեմ սիրում պարքի տակ մնալ։ Դրա համար յուրաքանչյուր արտահայտություն ունի իր պատասխանը և երբեք չեմ լռում և որոշում եմ մարդուն համապատասխան պատասխան տալ, եթե նա իհարկե մարդ է։ Այս պարագայում շպրոտը իհարկե մարդ չի, բուլենդուզի վրայով վազող այդ ներողություն զանգ եկավ, բայց փորձեմ պատասխանել շպրոտի մի քանի հարցերին։ Իմ վիդեոյի կողքին ես կտեղադրեմ շպրոտի ստորի արված տարբերակով իր վիդեոները, որովհետև մեզ քաչ հայտնի է որոշ պրոցես, որ շպրոտը երբ որ վիդեո է անում, ջնջում է հետո իմ անմիջապես իմ պատասխանից հետո ջնջում է իր վիդեոները, որոնցի բ ինքը ոչինչ չի արել, ինքը PR-ի կարիք չունի։ Բայց լսի, ճղճղուկ, եթե դու PR-ի կարիք ունես, կրկին կարող եմ անդրադառնալ քեզ։ Այն փաստը, որ դու իմ հետևորդներին վիրավորում ես, ոչխար կամ անասուն կամ չգիտեմ ինչ ես համարում, դու շատ սխալվում ես, որովհետև իմ հետևորդներից յուրաքանչյուրը տեղի է գալ, թե ինչպիսի անձնավորություն ես դու։ Այն, որ դու սպասում ես իմ զանգին, որ պետք է ես զանգեմ ու քեզանից քեզ հարցնեմ, թե որ քայլն է քո ճիշտը, որ քայլն է քո սխալը, ես կարող եմ ընդհանրապես տեղեկացնել քո ծնողին, որ դու առավել եւս ոչնչություն ես եւ սխալմունք ես, որպեսզի լույս աշխարհ ես եկել։ Այդտեղից սկսենք։ Եթե ես կարող եմ բարձրաձայնել զինվորի հիշատակը հարգելով, որ դու տեղ բեմում կանգնե երկել ես, թորի ես արել, ու դա քեզ վրա շատ ծանրանս, թե դու միջև հիմա այդ ցավով տարապում ես, թե խիա Անիտան քեզ առանց ճանաչելու վիրավորում, ասեմ ավելին, որ Անիտան քեզ շատ վաղուց ճանաչում է, բայց ոչ թե տելևիզորներով, ոնց որ դու ես արտահայտում, դու կակ բուտը մեր մոտ այնպեսի աստղ ես, մենք քեզ տեսնում ենք տելևիզորում, ոչ աղջիկ ջան, մենք քեզ տեսնում ենք պորնո կայքերում։ Սկսենք այդտեղից։ Մենք քո վիդեոներն ենք տեսնում։ Անիտան այո քեզ չի ճանաչում, որովհետև Անիտան բլենդուզի վրա քայլող տարական չի կոպես ու չի կարող քեզ ճանաչել։ Այդ մի հարցում իրավացի ես։ Բայց Անիտայի բոլոր շրջապատը այնպիսի վիդեոներ են ուղարկել, որտեղ որ դու հարբում ես ու քեզ պահում ես շատ ամբարոյականի պես։ Հայ աղջկան հարիր չէ նման պահվածքը։ Դու մատնացուց ես անում, որ ես ունեմ նույնիսկ մեր լուսանեկարներ, միգուցե ես ունեմ մեր լուսանեկարներ, ես մեր լուսանեկարների մոդելը, նուտ ֆոտոշարքերով մոդելը, բայց ես բարոյապես քեզանից մաքուր եմ։ Եվ շնորհակալ եմ մեր հայ բլոգներին, յուրաքանչյուրին իմ վիդեոն տեղադրելու և տարածելու համար։ Իսկ ինչը վերաբերում է, որ դու կարող ես մեր հայ բլոգներին վիրավորել և մեր լրատվական կայքերին շատ վատ բաներ ասել, իրենց հասցեին, որովհետև քո վիդեոները չեն տեղադրվում, այլ իմ ասած արտահայտությունն ու վիդեոներն են տեղադրվում, իրենք էլ գիտեն ինչ են անում։ Դու իրավունք չունես վիրավորել հայկական ոչ մի բլոգին, ոչ էլ լրագրողներին։ Դու Հայաստանում այդքան տեղ չունես, աղջիկ ջան, որ վիրավորես ինչ որ մի բանի՝ լրատվական կայքին կամ բլոգներից ինչ որ մեկին։ Հասկանում ես։ Դու կարող ես միայն քարշ գալ Ամերիկաներում թփերի տակ պլանի, բայց Հայաստանում դու ընդհանրապես տեղ չունես խոսալու։ Անցնեմ մյուս թեմաներին, չնայած ինձ հարիր չէ նման